Հիմա պարզ լսվում է, բարև ձեզ, բարև բոլորին, քանի որ ես ինքս տրանսֆորմացիոն անձնավորություն եմ, բավականին փոքր հայտարարությունով եմ դուրս եկել բոլորի համար, դա կարող է լինել շատ անսպասելի, հենց այստեղ TikTok-յան հարթակում, որովհետև իմ YouTube-յան հարթակում արդեն ինձ շատ լավ են ճանաչում, 10 մատերի չափ շատ լավ գիտեն ինչ բնավորության տեր անձ եմ ես, ինչպիսի մարդ եմ ես եւ այլն։ Ես ուզում եմ հայտարարություն անել, որովհետև քանի որ իմ թիվը 9 է, տարին այս տարվա, շնորհակալություն Արտուր ջան, այս տարվա տարին 9-ն է, ես մեծ կապ ունեմ 9 թվի հետ։ Տարին էլ հենց այս 2025 թվականի 9-ն էր, ես ցանկանում եմ ինքս հեղափոխություն միշտ մտցնել իմ կյանքում, այն կայքերը, որոնցում ես կամ, դա անխուսափելի է, այդ ուրեմն տրանսֆորմացիան վրա, դա շատերի մոտ կարող է շոկ առաջացնի, շատեր իմ այսպիսի որոշումը, շատերի մոտ զարմանք կարող է առաջացնել, շատերի մոտ կարող է մեծ հիասմունք առաջացնի, շատերի մոտ մեծ հիասթափություն, բայց ես ցավակցում եմ այն մարդկանց ում մոտ այդ հիասթափությունը պետք է լինի, որովհետև դա կապ ունի հենց դրա հետ։ Ես խորհուրդ եմ տալիս ձեզ, թեկուզ ձեր 9 թվանշանը, եթե դուք չունեք, տարին մաքրեք, ձեր շրջապատից ազատվեք, հին իրերից, այնպիսի մարդկանցից, ովքեր գնում են, նրանց բաց թողեք։ Ես հիմա անելու եմ մի անսպասելի հայտարարություն, որը անգամ ձեզ զարմացնելով ոնց կարող է այս անձը, Ինարա Գրիգորյանը sense բան ասի։ Ես ուզում եմ իմ այստեղ TikTok-յան էջում հեռանան, մաքրվեն այն անձինք, ովքեր այստեղ ինձ հետ չունեն, էներգո ապմեն։ Ես ձեր կարիքը չեմ զգում։ Ինչու, որովհետև ինձ համար ընդհանրապես միշտ որակն է կարևոր, այլ ոչ թե քանակը։ Ինձ համար ավելի լավ է լինեն շատ քիչ մարդիկ, էներգո ապմեն ունենան քեզ հետ, քո աշխատանքը սիրեն, գնահատեն, քեզ հարգեն եւ կոնսուլտացիաների համար մարդիկ հասկանում են, հա, եթե իրենք դուրս են գալիս, գնում են խոսքի օրինակ, հարց են տալիս, այդ խալավա, այդ ովքեր որ սիրում են միայն ստանալ, այլ ոչ թե տալ։ Ձեր կյանքում սա օրենքն է, հա, տիեզերքի։ Եթե ցանկանում ես դու ինչ-որ բան ստանալ, դու պետք է դրա համար վճարես։ Իսկ եթե դուք չեք ցանկանում ինչ-որ բան վճարեք, ես չեմ պատրաստվում ձեզ համար աշխատել։ Սա բավականին անսպասելի կարող է լինել ձեզ համար, որովհետև իրոք ես հեղափոխական անձ եմ։ Իմ թիվը, 9 թիվը, ես ինչպես հիմքից կարող եմ ինձ մոտ ամեն ինչ զրոյացնել, քանդել, ավիրել, ես այնպես իմ թիվն է, 3 թիվն էլ։ 4 թիվ է գալիս, բավականին հզոր թվեր են։ Ես կարող եմ լրիվ զրոյից այն սկսել։ Ժողովուրդ, սոմնում մեղք է սատանայից հեռու մնացեք։ Շնորհակալություն Արաջան, որ դուք ձեզ ճիշտ եք մեկնաբանում, որովհետև դա դուք եք գրում, այլ ոչ թե ես, դա ձեր գրվածն է։ Անցնենք առաջ, որովհետև ես հիմարությունների վրա ժամանակ չեմ խնայում։ Անցնենք առաջ, սիրելի հետևորդներ, ես ցանկանում եմ այն մարդիկ, ասենք թե դուք, այն մարդիկ, ովքեր չեն սիրում էներգո ապմեն, սիրում են, որ իրենք ոչ մի բան չվճարեն, միայն ստանան։ Ձեզ ես ուղղում եմ հարց, դուք ձեր կյանքում գոնե ինչ-որ բանի հասել եք։ Այո, 9-ները այսպիսին են, այո, հեղափոխական եւ 9-ին չեն սիրում գիտեն, իրենք միշտ արդար են։ Ինչու, որովհետև իրանք հեռավորության վրա զգում են ով է արդար անձնավորություն, ով է խաբում, դեմ խնդրում կարող եք օգնել ինձ, ոչ չեմ կարող ձեզ օգնել, իսկ դուք ինչ եք արել դրա համար, որ ես ձեզ օգնեմ, հարց, օրինակ, եթե դուք գնում եք բժշկի մոտ, գումար չունեք, բժիշկը ընտանիք է պահում, ինչու պետք է ձեզ անվճար, փող չունեք, չէ, վիրահատի, սոված եք, գնում եք խանութ, որպեսզի հաց գնեք, այդ մարդիկ էլ աշխատում են, ընտանիք են պահում, ինչի պետք է իրանք ձեզ անվճար հաց տան, դուք պետք է գումար ունենաք, որ այդ մարդկանց, հա, ուրեմն,
կարողանաք գնել եւ այդ հացը ուտել, հա, սոված չմնալ։ Լսում եք սիրելի հետևորդներ։ Եվ այստեղ ինչն է հետաքրքիր։ Մի րոպե սիրելի հետևորդներ, եւ այստեղ ինչն է հետաքրքիր, որ երբ որ դուք ճիշտ մասնագետի մոտ լինում եք եւ չեք սիրում ունենալ անգամ էներգոաբմեն լայքելով, դուք ավելին կամ ձեր ամբողջ կյանքը չեմ կարող ասել, որովհետև գեղեցիկ խոսք կա, չէ, за вас без заплатит։ Այսինքն եղել է չէ ձեր հետ, որ դուք միշտ սիրել եք անվճար ստանալ, անվճար նվերներ ստանալ, ոչ մեկին չվճարեք եւ այլը, եւ ձեր կյանքում լինում է, որ դուք ընկնում եք թակարդներ, այնտեղ ամբողջ կյանքներդ կարող է մանիպուլացվեք եւ դուք ավելի թանկ վճարեք, քան դուք ինձ մոտ այստեղ կարող է վճարեք։ Դրա համար ես խնդրում եմ այդպիսի մարդիկ ինձ պետք չեն այստեղ, որովհետև ես չեմ աշխատում նման մարդկանց հետ, հա, մինչև այդ մարդիկ գիտակցում են, թե ինչն էր պրոբլեմը, արդեն շատ ուշ է լինում։ Ինձ համար քանակը չի հետաքրքրում։ Ես այնպիսի անձ եմ, որ ես կարողանում եմ վաստակել իմ գումարը։ Ինձ գնահատողները բավականին շատ են։ Ինձ սիրողները, իմ աշխատանքները գնահատողները, իմ ռեսուրսները, անգամ իմ ժամանակը գնահատողները բավականին շատ են։ Եվ ես չեմ պատրաստվում այդպիսի մարդկանց համար չաշխատել։ Ինչու՞։ Երբ ամեն ինչ հարաբերական է լինում, երբ կա էներգոաբմեն, շատ լավ է, երբ որ դու քո թանկ ժամանակը, ռեսուրսները, հա, օգտագործում ես, ծախսում ես այնպիսի մարդկանց վրա, ովքեր իրոք քեզ սիրում են, մասշտաբային մարդկանց մասին եմ ես խոսում, 38,000 եւ ավել մասշտաբային մարդկանցից, որոնք իմ YouTube-յան էջում են։ Ես այսպիսի քայլեր բավականին շատ եմ արել նաեւ իմ YouTube-յան էջում։ Եվ ես չեմ փոշմանել։ Նաև այն մարդիկ, դա կապ չունի ինձ համար, աշակերտ են եղել, աշակերտ չեն եղել, ով են եղել, ով չեն եղել։ Ես այդ մարդկանց հետ լավ ձևով, ես ընդհանրապես բաց եմ թողում։ Ես իմ ամբողջ կյանքը բաց թողող եմ եղել, մաքրող եմ եղել իմ դաշտից, այն ինչ ինձ պետք չի։ Ես բաց եմ թողնում։ Կարող եք թողել դուրս գալ, դուռը բաց է։ Ես ոչ մեկին երբեք զորով չեմ պահել, ոչ մեկի էջ, երբեք, ինձ թույլ չեմ տվել, չեմ մտել, որևիցե վատ բան չեմ գրել, չեմ ասում անվճար։ Խնդրեմ, կարող եք դիմել իմ WhatsApp-ի կոնտակտին, թողնելով ինձ ձայնային հաղորդագրություն, սպասելով մինչև պատասխանեմ, իսկ այժմ ես հաղորդում եմ բարում։ Եվ ես խնդրում եմ դուք այս իմ ասածներին բավականին մեծ ուշադրություն դարձնեք։ Մեծ ուշադրություն ինչու դարձնեք, որովհետև այն մարդը, ում համար կարևոր չի որակը, այլ թե քանակը, սա ձեզ պետքա շատ բան ասի, իսկ իմ համար դա կարևոր չի։ Իմ համար շատ կարևոր է որակը, երբ որ քեզ գնահատում են, երբ որ դու սիրված ես, քո մարդկանց կողմից բավականին մասշտաբային, երբ որ դու ունես էներգոաբմեն։ Երբ որ մարդկանց կյանքում չի լինում էներգոաբմեն, մարդիկ չեն շփվում հաջողակ մարդկանց հետ, սիրում են միայն ստանալ, այդ դեպքում մարդկանց կյանքում գալիս է դժգոհություններ, դժվարություններ, չունեն լավատեսություն եւ այլը։ Դա հենց էներգոաբմենի հետ մեծ կապ ունի։ Ասենք թե մի մարդ տեսնում ես քեզ ժպտում, դու էլ ժպտա իրան, դա էլ է, չէ, էներգոաբմեն։ Եթե տեսնում ես մարդը քեզ համար աշխատում է, դու էլ պետքա չէ, քո ժամանակը, քո ռեսուրսը այդ մարդուն հատկացնես, դա էլ է էներգոաբմեն։ Դու դիտում ես ինձ, դու ինձ մոտ ես լինում։ Բարև Օվսաննա ջան։ Դու ինձ մոտ ես լինում։ Դիտում ես իմ աշխատանքները, որոնց վրա ես իմ աչքերս քորացնում եմ։ Լայքում ես, չէ, դա էլ է էներգոաբմեն։ Իսկ դու եթե չես գնահատում, չես լայքում, քո ժամանակը, քո էներգիան, հա, ափսոսում ես ժլատության պատճառով մարդիկ, դա այդպես է։ Կյանքի օրենքն է այդպես, տիեզերքի։ Իրենք ունենում են հետագայում խնդիրներ ավելի ցավոտ եւ ավելի բավականին թանկ են վճարում, քան այդ մարդիկ կարծում են։
Դրա համար ես խնդրում եմ հեռանան իմ կյանքից, իմ անձնական տարածքից։ Ես սա առաջինն է, որ այստեղ դրել եմ, իմ YouTube-յան էջում էլ է այսօր նորից լինելու, որովհետև ես այսպիսին եմ հեղափոխական, ինչպիսին կամ արտահայտում եմ իմ մտքերը այնպիսին, ինչպիսին կամ, այլ ոչ թե ինչ որտեղ գրում եմ կամ կմալով, հա, խոսում եմ, դա իմը չէ։ Ես իմ վրա բավականին վստահ մասնագետ եմ, ես վերջերս տեսել եք, հա, ինձ մոտ ես երեկոյան դրել եմ մի հետաքրքիր, սա առաջի աշխատանքն է եղել մոգության հետ կապված, այդ որ տեսնում եք մոգությունից խոսում են, հաստեղ ես տեսել եմ, ինչ-որ տարիքով անձնավորություն սենց մորուքներով անգամ նկատողություն եմ արել, ինչու, որովհետև ես մարդու աչքերից, երբ որ կախում է խոսելուց, ես հասկանում եմ ով է ինքը, այդպիսի մարդկանց թակարդը պետք չի դուք ընկնեք, նայեք, մոգությունը դա կախարդության, վհուկության հետ ոչ մի կապ չունի։ Կան մասնագետներ, ովքեր որ հատուկ եկել են թուղթուգիր անելու, դա իրանց կարմայական աշխատանքներն է, հա, իրանք էլ այդպես են գումար աշխատում, դա իրանց գործն է, սիրային ծեսեր անելու եւ այլը։ Բայց ես ուզում եմ դուք հասկանաք, թե ես ինչի համար եմ եկել։ Ես եկել եմ, որպեսզի սովորեցնեմ ոչ սովորական մարդկանց, ովքեր տարբերվել են փոքրուց մյուսներից, ճիշտ ճանապարհի, ճիշտ ուղու վրա դնեմ, իսկ մոգությունը դա կապ ունի բնության, տարերքների հետ, որին դու տիրապետում ես։ Օրինակ երեք չեմ իսօր, երեկոյան 3-ի ժամերին ես նկարահանում եմ արել տանը ձուն կանչելու համար, որպեսզի օդը մաքրվի։ Եվ ես այդ ոչ մեկ չի տեսել այդ կադրերը, բացի իմ չաթում, մեր տարոլոգները եւ իմ նաստավնիկը, որտեղ հենց իմ չաթում ես ընդգրկել եմ, մենք շփվում ենք։ Եվ ես իրենց ասել էի, տեսեք որտեղ է ձյուն գալիս, ինձ տեղեկացրեք։ Երեք իմ YouTube-յան էջում ես բավականին բացահայտ կադրերը ցույց եմ տվել, 11 րոպե է տևել այդ կադրերը։ Եվ ես որոշեցի այնտեղից այդ կադրի հատվածները ծիսակարգի շատ քիչ դնել, կցել նրան այն ձյան իրականությունը, որը իմ ծիսակարգից հետո եղել է, եւ դա ներկայացնել այստեղ բոլորիդ մոտ, որպեսզի դուք հասկանաք, սա ոչ իմ առաջի դեպքն է եղել, ոչ իմ երրորդ դեպքն է եղել, ոչ էլ 1000-րդ դեպքն է եղել։ Ես այսպեսի աշխատանքներ բավականին շատ եմ տարել, չմոռանանք, որ ես ջրի տարերք եմ եւ ջուրը մեծ կապ ունի ինձ հետ։ Սա փաթիլն էլ, հա, որ գալիս է ջրի նման է։ Նույնը հայելիների հետ։ Ես բավականին շատ հաջող աշխատանքներ եմ տանում։ Բազվրատ վրագամ բավականին ցավոտ է լինում, եթե ես աշխատում եմ շատ մուգ հայելիով, սև հայելիով, օբսիդիանից։ Այսինքն ինչ կարա լինի, դեպքերը շատ են եղել։ Օրինակ մարդիկ ընկել են կոմայի մեջ։ 3 հոգու շատ դժվար է եղել փրկելը, կյանքից հեռացել են։ Սովորական դեպքեր եմ ասում։ Արդար պատիժ է դա եղել, ինչու, որովհետև հարց է եղել ինքնասիրության, վտանգ է եղել իմ եւ իմ ընտանիքի հանդեպ։ Այդպես ես լիկվիդացրել եմ իմ ճանապարհից։ Մոգությունը դա է, այլ ոչ թե թուղթուգրերը, սիրային ծիսակարգերը եւ այլն։ Եվ ինչու չի գալիս ինձ ատկատ, որովհետեւ 3 թիվը ինձ հետ մեծ կապ ունի եւ դա մայրական է գալիս ինձ։ Ստեղ գովելու ոչինչ չկա։ Ես ասում եմ իրականությունը, որպեսզի շատ մարդիկ հասկանան, այդ ինչպես է ինձ մոտ ստացվում իմ աշխատանքները։ Դրա համար ես խնդրում եմ, ովքեր ուզում են թողնեն հեռանան կամ ես չեմ պահում այդպիսի մարդկանց, անգամ ես ինքս եմ ասում թողեք հեռացեք, հա։ Դուք ինքներդ եք տեսնում բավականին բացահայտ, որովհետև եթե ես ինչ-որ բան ունենամ ասելու, ես անգամ զանգում եմ անձին, ասում եմ հեռու խաղացեք ինձանից, գնացեք, ես ուզում եմ տարին ավարտեմ այս ցիկլը մաքուր, հեռացնելով այն մարդկանց, ովքեր որ արժանինքներ չունեն, լինելու իմ 4G գոնե գիտեք ինչ է, կայքում, որտեղ ես բավականին դա այն էներգիան է սիրո, հարգանքի եւ էներգոապմենի ներդաշնակության, այլ ոչ թե ամեն օր կռիվներ անելու եւ այլը, հա։
Դրա համար ես ցանկանում եմ այն մարդիկ, ովքեր այստեղ հատուկ նպատակներով են, ես ունեմ մի այնպիսի էներգիա, որը որ հաստատ ձեզ ի օգուտ չի աշխատի։ Ես ասեմ ձեզ ինչու, որովհետև իմ նատալ քարտում իմ ձկան աստիճանը բավականին մեծ է տոկոսը։ Իսկ եթե ես մեկին մի բան կամենում եմ, հա, դա լավ բան չի բերի ձեր էներգետիկ դաշտ։ Կարող է բոլոր սֆերաները քայքայի, քանդի, ավերի, որովհետև ես ինն եմ, ես կամ քանդում եմ, կամ կառուցում եմ։ Իսկ քանի որ չի քայքայվել ձեր կյանքը, եթե ցանկանում եք մնալ, ուրեմն պետք է լինի էներգոաբմեն։ Իսկ եթե չեք ուզում էներգոաբմեն, ուրեմն դուրս եկեք իմ անձնական դաշտից, քանի ես այդ էներգիան ձեզ չեմ ուղարկել, որովհետև եթե ես թեկուզ մի փոքր նեգատիվ մտածեմ, կարող է վատ բաներ լինել ձեզ հետ, հետո դուք չեք կարող հասկանալ, թե այդ որտեղից է գալիս։ Հասկանում եք, դրա համար ես ուզում եմ իմ TikTok-յան էջից դուրս գան այն մարդիկ, ովքեր արժանինքներ չունեն իմ անձնական դաշտում լինել։ Ինձ պետք չի քանակը իմ TikTok-յան էջում։ Ինձ պետք է որակը։ Տգետները ինձ պետք չեն։ Նաև այս մասին խոսեմ, որովհետև մարդուն ինչքան էլ բացատրես, մարդը իր սխալը չի ընդունում։ Ինձ պետք են բանիմաց մարդիկ, ովքեր լավատես են, ովքեր ունեն լավ էներգիա, ովքեր գնահատում են իրական մասնագետի աշխատանքները։ Եվ ես այդ մարդկանց համար պատրաստ եմ աշխատելու։ Ես այդ մարդկանց համար պատրաստ եմ ինձ դիմեն իրանց այդ իմ կոնսուլտացիաները, իմ այդ ժամանակը, որոնք իրանք դրա համար ինձ վճարում են, իրանց հետ աշխատելու, մեծ հաճույքով, ժամերով։ Անգամ ես ունեմ կոլեգաներ, ովքեր ինձ վճարում են, ում համար ես աշխատում եմ, տարոլոգներ, բարձա ձեզ, անգամ ես տարոլոգներին եմ կանխատեսում։ Եվ ոչ միայն տարոլոգներին, նաև աստղաբաններին, նումերոլոգներին։ Դրա համար մտածեք, ինձ պետք չեն այդպիսի մարդիկ, իսկ եթե ես սա ակտիվացրեցի, իմ թիվը դա 9-ն է։ Ոչ մի լավ բան պետքա չսպասեն այդ մարդիկ, ում ես այս պոսիլն ուղարկեցի։ Էներգիան արդեն արված է, քիչ անց այս պոսիլի հատվածներից ես կտեղադրեմ այստեղ եւ դա կակտիվանա։ Ասեմ ձեզ ինչու։ Ինչքան շուտ հեռանաք իմ անձնական դաշտից, այնքան ձեր օգուտն է։ Որովհետև այսօր 14-րդ լուսնային օրն է, իսկ ես երբ եմ ծնվել լալուսնի օրը, 14 լուսնային օրը։ Դրա համար ես լավ ձևով եմ սիրում ձեզ ասել, որ ես հենց հիմա ակտիվացրեցի դա։ Ուզեք, թե չուզեք, դուք պետք է գնաք այստեղից, որովհետև ես չեմ պատրաստվում նման մարդկանց համար իմ էներգիան, իմ ժամանակը վատնել, որովհետև բավականին թանկ եմ համարում ես իմ ռեսուրսները, իմ էներգիան, իմ ժամանակը։ Պարզ է ձեզ, եւ սրանով կավարտեմ, իսկ եթե կունենաք հարցեր, խնդրեմ, մեծ հաճույքով, մեծ սիրով ես ձեզ հետ կարող եմ աշխատել, ճիշտ ուղու վրա դնել, բայց ինձ մի դիմեք սիրային ծեսեր, ամուսինների միացումներ եւ այլը։ Ես ոչ մի կապ չունեմ ոչ կախարդության հետ, ոչ վհուկության հետ եւ այլն։ Դրանք իմ ոնց ասեմ ձեզ, իմը չի։ Իմ կարմիչսկի առաջադրանքը չի, իմ միսիան չի։ Իմ միսիան է կանխատեսումները, մարդկանց ճիշտ ուղու վրա դնելը, ոչ սովորական մարդկանց վերցնելը, երբ որ այդ մարդիկ դիմում են ինձ, այլ ոչ թե ես եմ զորով ասում եկեք։ Եվ նրանց ճիշտ ուղու վրա դնելը։ Իսկ երբ որ ես այդ մարդկանց ճիշտ ուղու վրա դնում եմ, նրանց մոտ ամեն ինչ լավ է լինում։ Մի մոռացեք, իմ երկրորդ թիվը անսահմանության թիվն է։ Աշխատելով օրենքի դաշտում, օրինական, դա արդեն լավ է ինձ համար։
Եվ նաև իմ դպրոցում ճիշտ սովորեցնում եմ, ճիշտ ուղու վրա դնելով այդ մարդկանց մոտ, որպեսզի ամեն ինչ լավ լինի։ Իսկ երբ որ ես լսում եմ իրանց մոտ լավ է, իրոք ինձ մոտ էլ է շատ լավ լինում։ Դա ինչից է գալիս։ Իմ թիվը ուսուցչի, նաստավնիկի թիվն է, բայց ես այսօր ինչքան շատ ավարտում եմ ամսի 11-ին այս դեկտեմբերի իմ դասընթացները, աստրոնումերալոգիա, երկուսը միասին, ինչու, որովհետև ես ինչքան շատ սովորում եմ, դա այնքան ինձ կրթում եմ, այնքան լավ է։ Ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, ինչքան կարող եք ձեզ կրթեք, սիրելի հայ ժողովուրդ։ Որովհետև որ երկրները փոքր են, տգիտություն կա այնտեղ, չի լինելու հետագայում։ Ես ուզում եմ, որպեսզի դուք այս մասին իմանաք, մենք ունենք 1 տարի ժամանակ։ Իսկ մեր ազգին պետք են ճիշտ էզոթերիկներ, ճիշտ մասնագետներ։ Հասկանում եք։ Էլի կարևոր բան ունեի ասելու, բայց մտքիցս թռավ։ Իշեմ կասում։ Զրոյի հետ կապված։ Ես մի շատ կարևոր նաև հայտարարություն ունեմ անելու կապված 2026 թվականի համար։ Դա 10 է լինելու, կալիսո ֆորտունա, հա։ Բայց ես այդ մասին չեմ ուզում խոսել։ Ես ուզում եմ խոսել 1 և 0։ Ամբողջ աշխարհում լիդերների հետ է պրոբլեմները նաև լինելու, զրոյացում է լինելու 9 տարի, այսինքն վիբրացիան 9-ի այս թիվներ, հա, ատշելնիկ թիվը, որը բերեց անհանգստություն, ինչպես ես ասել էի, հա, անհանգիստ տարի է լինելու, պակոյ нам только будет сниться։ Ինչն էր այստեղ հետաքրքիր, որ 9 տարի դուք ինչ արել եք, մինչև այս ցիկլը հիմա փակվում է։ Խոսքի օրինակ, եթե լավն եք արել, նոր 2026 թվականին հատուցման տարի է լինելու, ոչ թե պատժի միայն։ 0-ն դա դուրակն է, բավական անսպասելի է լինելու։ Դա կարող է լինել, խոսքի օրինակ, երկրի դավաճանների հետ կապված, հա, կրիմինալի հետ կապված, նարկոտիկների, վաճառքների, դիլերության, լիդերների, ամբողջ աշխարհում է դա լինելու։ Ովքեր որ չարաշահել են իրենց պաշտոնները, ովքեր որ ատելություն են քարոզել, ովքեր որ շատ բաներ դուրս է գալու նաև ջրի երես, բայց մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, որպեսզի դուք ուշադրություն դարձնեք նաև քաոսային վիճակատիրելու ամբողջ աշխարհում։ Գալու է նորը, մաքրվելու է։ Շատ մարդիկ կարող են տուժվել նաև ինչ-որ մարդկանց արած գործողություններից, սա էլ ասեմ, որպեսզի չզարմանաք հետագայում, որովհետև Հայաստանում կոնկրետ ես հիմա չեմ տեսնում Պահապան հրեշտակ։ Ես տեսնում եմ, որ նա թողել հեռացել է։ Կարող եմ ասել ինչու, որովհետև մարդիկ գազազել են կենթանիներին, այսինքն այն ինչ ստեղծել է Արարիչը, կենթանիներին, բնությունը, ջուրը, այն ինչ մենք կանք այսօր, որ եկել ենք այստեղ վայելենք, այլ ոչ թե քանդենք։ Բայց քանի որ թուղթուգրերը, շատ բաները, վատ բաները այստեղ շատ արված, դավաճանությունները շատ է եղել, ես կարծում եմ կարող է լինեն բավական անսպասելի ջրի հետ կապված խնդիրներ, որովհետև դա նաև Նեպտուն, 0-ն նաև դա Նեպտունն է, հա, եւ Ուրանը։ Ուրանը դա կարող է կապված լինել կրակների հետ, պայթյունների, ինչ-որ անոմալ երևույթների հետ, մաքրումների, որը որ հատուցելու է, անսպասելի կարող է վերել մեկը, հա, դա նաև ինֆորմացիոն դաշտն է, որտեղ որ շատ անսպասելի նորություններ դուք կարող եք լսել, ինֆորմացիաներ կարող են ջրի երես դուրս գալ, նաև լինելու է բավականին հետաքրքիր պայքար արհեստական ինտելեկտի դաշտում։ Борьба за выживание, այդպես է կոչվում։ Կատարվել է, ես կանխատեսում եմ տարեթե 3-ը մեկում,
այսինքն թվագիտական կանխատեսում, տեսողական կանխատեսում 2026 թվականի համար եւ տարել եմ տարող կանխատեսում ամբողջ աշխարհի համար։ Այնինչ ես կանխատեսել եմ հիմա արդեն այսօր, ինձ պետք չի, որ ես դա բացահայտ դնեմ, որպեսզի դուք տեսնեք, կարող եք մտնել դիտել իմ երկրորդ ալիքում, որտեղ մենք տեսնում ենք, որ ինչպես ես ասել էի, Ռուսաստանում կարող է կապերը անջատվի, խնդիրներ լինի հետագայում ինտերնետի հետ, որովհետև ես հեռուն բավականին, չմոռանանք իմ թիվը 18-ն է, ես նապիրյոդ, այսինքն դեռ չեղած ես արդեն այդ հետագա զարգացումները տեսնում եմ, դա ես չեմ կարող բացատրել, թե ինչպես ինձ գալիս է տարբեր ձևերով, եւ երազներով, եւ լսողությամբ, եւ հոտառությամբ, ինչպես երեկ ա եղել պայթյունները, ես դա չեմ դրել այստեղ, իմ չաթում կա, մենք տարօրինակներով որ շփվում ենք, եւ ես կարծում եմ, որ Ռուսաստանում արդեն դուք տեսել եք, որ WhatsApp-ի հետ խնդիրները, ունի, կապի հետ խնդիրները, իսկ հետագայում ես տեսնում եմ, որ Wi-Fi չի լինելու, այդպիսի սարքեր չի լինելու, հեռախոսը դուք կարող ա իզուր տեղը թանկ մի առեք, որովհետև դա սենց ձևանմուշի նման, որ թանգարանում ինչպես են դնում, այդպես կարող ա դնեք, այդ է ես ինչ եմ տեսնում, ապագան, Եվ իրական մասնագետներն են աչքին կնելու արդեն սուտը բավականին պարզ կերևա 2026 թվականից եւ կլինեն շատ ռոբոտներ, անգամ չեք կարող կասկածել, որ այդ մարդիկ ռոբոտներ են, կարող են նաեւ ձեր տեղը աշխատել, խոսքի դուք տանն եք, տեղյակ չեք, որ ռոբոտը ձեր աշխատանքը կատարում է ձեր YouTube-յան էջում, նայեք, Այդ կապերի հետ կապված ես նաև տեսել եմ, շնորհակալություն, կապերի հետ կապված ես տեսել եմ, որ ինչ-որ հոսանքի հետ խնդիրներ կարող է լինի, որտեղ, որ բոլորը իրենց տեղ կիմանան, այո, հենց էլ լինելու է, եւ ինչ-որ սպուտնիկով, ոնց որ սպուտնիկի նման բան լինի, ինտերնետ չի լինելու, սպուտնիկի տիպի բան լինի, ովքեր որ արթնացած են, իրական մասնագետներ են, մենակ այդպես է գալու ինֆոն հեռավորության վրա շատ մարդկանց հետ գլոբալ աշխատելու։ Այ ես հիմա ուզում եմ, որպեսզի դուք հասկանաք, թե ես ինչու եի ասում, արագացրեք, սովորեք, ձեզ կրթեք, ակուլտիզմով, զբաղվեք, ուսումնասիրեք սա, նա եւ այլն։ Մի հետաքրքիր բան էլ կա, քանի որ ես բավականին շատ հեռատես ազնվորություն եմ, ես երբ որ պետք է ավարտեի, ես իմ նաստավնիկին Գայանեին շատ մի հետաքրքիր հարց տվեց, ինքը ինչ իրեն զարմացրեց, իր մտքովսկի չէր անցնում, որ ես այդքան մարդու մտքերը կարողանում եմ հեռավորության վրա կարդալ, ես ասեցի, որ հեսա ես ավարտեմ, ես կաբալիստիչսկի, այդ կաբալայով եմ շատ խորանալու, որովհետև ես բաներ կա, որ պետք է դրանից խոսեմ։ Ինչ ասել ինձ լավ է, ինչ շատ հետաքրքիր բան ասեց, որ ինչ չզարմացրեց։ Ինքը զարմացած էր, որ ես ասեցի ավարտելու եմ կաբալայով ավելի խորանամ, որովհետև այո, կաբալայի սիստեմն էլ, կյանքի ծառի սիստեմն էլ մեծ կապ ունի տարոլոգիայի, նումերոլոգիայի եւ աստրոլոգիայի հետ։ Եվ երբ ես նրան ասի, կան ինֆորմացիաներ, ես շատ բան չեմ ուզում խոսեմ, դա իրենք գիտեն, որովհետև դա իրենց գործն է, ում հիմքը դրել է իմ նաստավնիկի Էլիա Հովանիսյանը։ Ես ձեզ պարզ ասում եմ, բայց քանի որ ես իր մոտ երբեք չեմ սովորել կաբալա, այլ սովորում եմ ուրեմ աստրոլոգիա եւ թվագիտություն, դա լրիվ ուրիշ թվագիտություն է, որը որ կապ չունի, որ մտնում են նատալ քարտը նայում են եւ այլն, դրա հետ ես հիմա ավելի եմ զարգացնելու իմ մեջ կաբալիստիկան, որովհետև դա մեծ կապ ունի անցյալում դու ով ես եղել, ներկայում դու ով կաս եւ հետագայում, ով ես դու լինելու։ Մի րոպե, սիրելի հետևորդներ։
Բան նորմալ է։ Խաչիկը շշկռվել է, իմ մեկնաբանությունների էջը փակել է, բայց ոչինչ ոնց փակել է, տենց էլ կդզի, խնդիր չի։ Ախր Խաչիկ ջան, դու ինչ գործ ունես իմ մեկնաբանությունների հետ, հա։ Չեմ հասկանում ինչ ես գրել։ Մի վարքյան, սիրելի հետևորդներ, հիմա մի բան կաստուգենք։ Իմ մոտ էսպես է, 14 լուսնային օրն է, բա ինչ էիք ուզում լիներ, զարմանալու բան չի։ Մի րոպե սիրելի հետևորդներ, այո, ճիշտ է, որ կաբալան հրեական ուսմունք է, շատ ճիշտ եք, և կա կաբալայից մի բան, որը զարմացրեց իմ նաստավնիկին, որ ես տենց մի անգամից մարդու մտքեր կարողացա կարդալ և դա երեք մի ամի տեղա, դե դզի, հիմա Խաչիկ ջան, քանի որ դու իմ մոդեռն ես, դե ոնց արել ես, տենց էլ դզի, որտև էտե արդեն անելու բան չի, էլի մի քիչ սիրուն չի։ Ուրեմն ինքը զարմացավ ինչու, որովհետև կան ինֆորմացիաներ, որոնց մասին դեռ ովքեր գիտեն կաբալան, արգելել են, որ ինչ-որ բաներ խոսեն, կարող է գա ժամանակը և այդ մասին արդեն այդ մարդիկ խոսեն, ովքեր որ թվաբանության հետ կապ ունեն, աստղաբանության հետ կապ ունեն, ուսումնասիրել են կաբալան, բայց քանի որ ես էլ գիտեմ կաբալան, բայց ավելի եմ խորացնում ինձ մեջ, դրանք տարբեր են լինելու մոգության հետ կապված, այլ ոչ թե վհուկության և կախարդության, որովհետև թվերը շատ բան են խոսում և ես աշխատելու եմ թվերով, հա, հասկացա, բայց ես այդ հարցին լուծում տվել եմ, հիմա դու կարաս հանգիստ մեկնաբանությունները բան անես, դզես։ Եվ ինչն է հետաքրքիր, որ դա բավականին զարմացրեց, որ ինչպես թե այս աշխատանքից հետո դու ուզում ես կաբալայով խորանաս, հա։ Ես ունեմ մի հետաքրքիր կաբալայի գիրք, մեկը չի ինձ մոտ, որովհետև վաղուց եմ ես դրանք ուսումնասիրում, հիմա բոլորիդ ցույց կտամ։ Որտեղ բոլորդ կարող եք տեսնել, վերջի անգամ մենք մեր մեջդունարոդնի, հա, ընդհանուր հետաքրքիր մեր յութուբյան էջում աշխատանք ենք տարել, տեսնում եք, սա կաբալիստիկայի հետ կապ ունի, Դրևոսեֆիրոտն է և ես բավականին շատ վաղուց եմ ուսումնասիրել, երևի 28 տարի է և Դրևոսեֆիրոտը, հա, որը ինչ է նշանակում, որը որից հետո է և այլը։ Ես անգամ բավականին շատ մարդկանց օգնել եմ հասնել լավ արդյունքների։ Շուտով ես հրապարակելու եմ իմ www.enkinara իմ վեբ կայքում բավականին շատ հետաքրքիր արդյունքներ, որտեղ որ մարդիկ կարող են շատ զարմանալ, այդ ինչպես, այդպես, որովհետև մոգությունը այնպիսի բան է, որ
պետքա դու բերանդ փակ պայես, շատ բաներ պետք չի, որ շատ մարդիկ իմանան, դրա համար ես դրանք կհրապարակեմ, բավականին ճանաչված մարդիկ էլ կան մեջները, անգամ դերասաններ, որոնք ես կհրապարակեմ անոնիմ այնտեղ դնելով։ Կաբալայում նաև լսած կլինեք կարմիր թելի մասին, մոգության մեջ էլ կա, օգտագործվում են տարբեր թելեր, ես այդ մասին իմ յութուբյան էջում ներկայացրել եմ, կարմիրը ինչի համար է, այլ գույներն ինչի համար են, սպիտակն ինչի համար է, սևն ինչի համար է եւ այլն, հա։ Ես փորձում եմ մի քիչ այդպիսի ինֆորմացիաներ տամ շատերին, որովհետեւ ինչքան այդ հարցով քիչ իմանաք, այնքան ձեր համար լավ։ Ովքեր կարող են մտնել այս ուսմունքի մեջ։ Տարոյի, ռունաների գաղտնի գիտելիքներ ձեռք բերելու համար, սովորելու։ Այն մարդիկ, ովքեր որ ծնվել են 9 թվանշանի ներքո, 18 թվանշանի ներքո եւ 27 թվանշանի ներքո, 9-երը, 5-երը, 2-ները, 4-երին շատ քիչ խորհուրդ կտայի, որովհետեւ մի քիչ ճակատագրական թիվ է, 8-երը, որովհետև 8-երն էլ են եկել մարդկանց օգնելու, մարդկանց կյանքը փոխելու, 7-երը, որը կապ ունի օկուլտիզմի, որը կապ ունի միստիկայի, հոգևորի հետ, բարձրացնելով ձեր հոգևոր արժեքները, գիտելիքներ ձեռք բերելով եւ նոր կյանք սկսելով ձեր կյանքում։ Այսպիսի մարդիկ կարող են ինձ դիմել։ 6-երն էլ կարող են դիմել, որովհետև 6-երն էլ են եկել մարդկանց ծառայելու, օգնելու, բայց չմոռանանք, որ 7-ի էլ, 6-ի էլ, հա, կյանքում միշտ լինում է գայթակղություններ։ Եվ եթե 7-ը բռնում է խավարի ճանապարհը, առանց հոգևոր արժեքներ ձեռք բերելու, ինքը կարող է իր կյանքը խորտակի։ Ստեղ ամեն մարդ ինքնա իր ընտրության, ինչ ընտրում է մարդը, ինչ ճանապարհ ընտրում է, եթե իր մոտ հետագայում լավ է լինում, ուրեմն այդ մարդը ճիշտ ընտրություն է արել, բռնելով հոգևոր ճանապարհը, արարչական դեպի գնալը եւ արթնացում։ Հետագայում լինելով լավ մասնագետ, նույնն է ինքը պետք է անի։ Դրանք մարդկանց միսիան է, որոնք դուք պետք է կատարեք։ Ինչ թվեր, որ ես ասեցի, դուք ունեք բավականին շատ լավ ինտուիցիա։ Շատ 7-եր կան, որ իրանք էլ չգիտեն։ 7-երի մեջ մոլլի այդ բաներ կան։ Ինչ են ասում։ Այդ սեկտանտներ, մոլլի սեկտանտներ, դրանք լրիվ ուրիշ բան է, լրիվ ուրիշ բան։ Հոգևոր դա չի նշանակում, որ դու պետք է տենց մոլլի սեկտանտ լինես, ոչ։ Հոգևորը դա դեպի արարիչ գնալն է, չվնասելը ուրիշին, կենդանիներին, այն ինչ շուրջդ ստեղծել է արարիչը, չդատելով ոչ մեկին։ Կան ռուկոպիսներ, պիսմեննիստի լսած կլինեք, որոնք շատ հին ժամանակներում համարյա ավերել են եկեղեցիներում, որպեսզի իրականությունը այսօր ոչ մեկ չիմանա։ Իսկ քանի որ արդեն արթնացումը սկսվել է, խնդրեմ, եթե նաև ցանկություն կունենաք հետագայում, ինձ մոտ սովորելու կապ չունի, դա կլինի ռունոլոգիա, մոգության դասընթացներ, որովհետև բավականին լայնածավալ են իմ աշխատանքները, տարոլոգիա, հա, թվահոգեբանություն, հետնել, վեդայական, աստրոլոգիա, խնդրեմ, բազային կուրսերը շուտով ես ավարտում եմ և դեկտեմբեր ամսվա այս իմ աշակերտը կավարտի և ես կհայտարարեմ այստեղ շատ կարճ, թե երբ է լինելու հաջորդ բազային կուրսը, որովհետև խումբը արդեն հավաքված է և եթե ընթացքում էլի մարդիկ կուզեն հունվարի մեջ ես հայտարարելու եմ օրը,
շաբաթվա մեջ քանի անգամ է լինելու։ Իհարկե 2 անգամ է լինելու շաբաթվա մեջ, դասընթացները տարբեր են եւ ես ստեղծել եմ հատուկ հետաքրքիր բան, որը իմ նոր աշակերտներին շատ դուր կգա։ Դա իմ դպրոցն է, որտեղ ես շատ հետաքրքիր ժամանակակից այսօրվա դրությամբ, սայթեր կան, որոնք որ կցել եմ նաև իմ YouTube-յան էջին եւ ոչ միայն այն դպրոցը, որ ես դասավանդում եմ, դասումի հետ հիմա ոչ մի կապ չունի եւ կարծում եմ դա դուր կգա իմ աշակերտներին նաև, որոնք սովորելու են ինձ մոտ։ Ինչ ա լինելու, ստանալու եք վերջում սերտիֆիկատ օրինական եւ ես բոլորին միշտ ասում եմ, երբ կսկսեք ձեր գործունեությունը, դուք էլ կարող եք մտնել օրենքի դաշտ, դա ամենաճիշտն է եւ ինքներդ էլ աշխատեք օրենքի դաշտում, այդպես դուք ձեզ ավելի պաշտպանված կարող եք զգալ, հա, միշտ պետք է նաեւ որ դուք օրինական աշխատեք, սա ամենաճիշտ որոշումը կլինի, իսկ ինչ մնում էր աշխարհի հետ կապված, այնինչ ես ասել եմ բավականին ավելի արագ կատարում, քան ես մտածում էի, ամենայն դեպս կրակների, ջրերի հետ է շատ կապված լինելու, նոր զենքերի, տեխնիկաների հետ զարգացումների, դա էլ է ուրանը, հա, ուրան մոլորակն է, շատ կարող է լինի, ես մի փոքր վախ ունեմ կենդանիների հետ կապված, որ շատ վատ բաներ կարող է կենդանիների հետ լինի, այսինքն, երբ որ խոսքի անոմալ երևույթները, բացի այդ գազանությունները, որ մենք տեսնում ենք, հա, ներկանխատեսում չի, բայց ուր աստեղ ես գրվածներ էլ չեմ տեսնում, կարող այս կողմի վրա, ահա, մի րոպե սիրելի հետևորդներ մի հատ տեսնենք, ստե ես չեմ տեսնում մեկնաբանություններ, եւ կենդանիներ էլ շատ կտուժվեն անոմալ երևույթների շնորհիվ։ Նաև կարող է լինի, գիտեք ինչպեսի հետաքրքիր զենքեր կարող արտադրեն, օրինակ ԱԹՍ-ներ, հա, որոնք որ օդի մեջ գնում գալիս են, բայց դուք չեք տեսնում, բայց իրականում գնում գալիս են։ Ես նաև անգամ այսպիսի բաներ եմ կանխատեսել, որոնք որ դուք հետագայում տեսնեք ինքներդ կզարմանաք։ Ռոբոտիզմի մասին խոսել եմ 2 տարի առաջ, որը մենք այսօր իրականությունը տեսնում ենք։ Ես ոչ մեկին երբեք չեմ ասել, հա, այս մարդը վատն է, այն մարդը վատն է, ես մենակ ասում եմ, սիրելի հայ ժողովուրդ, մի քիչ ձեզ զարգացրեք, ձեր հոգևոր գիտելիքները, հա, զարգացրեք, հոգևոր ասելով նայեք, հոգևոր գիտելիքներով մարդիկ գիտեք ովքեր են, ում կողքը, որ դուք նստում եք, հանգիստ են իրանք շատ հանգիստ են, դրանք արդեն հոգևոր, զարգացրած իրենց, հա, վիբրացիաները բարձր մարդիկ են, ովքեր որ ամեն ինչի հետ կապված այդ մարդիկ բարձր էներգիաներում են, այլ ոչ թե ցածր, հասկանում եք, իրանք ամեն ինչ հանգիստ են տանում, հոգևորը դա է, 4-ից մինչև հասնենք մնացած ջին, արդեն մենք էլ ենք դառնում արարիչ, ամեն մարդու ներսում արարիչ փչել է հոգի, որտեղ քո մարմինը քո տաճարն է, իսկ մեջի դրած հոգին, դա մաքուր հոգին է, որը դրել է արարիչը, իսկ մարդու հոգուց ինչ գալիս է, միտքը, եւ ինչ նա ասում է, կամ գրում է, կամ խոսում է, թեմա եւ այլը, հա, արտահայտվում է, դա գալիս է մարդու ներսից, հա, եթե մարդու ներսը մաքուր է, հոգևոր անձնավորություն է, հոգևոր արժեքները բարձր, այդպիսի մարդիկ երբեք
Չեն մտնում ուրիշների դաշտում վատ բաներ գրում, չեն բան բասում, սրա խոսքը չեն տանում նրան, նրա խոսքը չեն բերում սրան։ Այն մեր երկրին այդպիսի մարդիկ են պետք, որպեսզի մեր երկիրը հետագայում աճի, իմաստուն լինի, մեր ժողովուրդը իրար սիրեն, այլ ոչ թե ատեն։ Ոչ մեկին չփնովեն, չքննադատեն։ Հենց էդ է քանդում, ավերում, քայքայում այսօրվա դրությամբ մեր երկիրը։ Ես այդպիսի մարդկանց մի հատ հարց եմ ուզում տալ։ Մեր զինվորները գնացին, մահացան, չէ։ Այդ ատելությունը, որ սերվում եք դուք, մեկը մեկի վատը կամենում է, մեկը, հա, մի խոսքով դավաճանությունները եւ այլը։ Նյուժելի դուք չեք գնահատում ձեր երկրի զինվորներին, որոնք իրենց կյանքը տվել են ձեզ համար, որ դուք ինչ անեք, դեգրադացնեք։ Ես այս հարցը ուզում եմ յուրաքանչյուր այդպիսի մարդուն տամ։ Մտածել է պետք է հարցի շուրջ։ Նորից եմ կրկնում, ես այսքանով կավարտեմ, ինձ համար իմ բոլոր ալիքներում ամենակարևորը որակն է, գնահատելը իրական մասնագետին, որովհետև ես ունեմ սահմաններ, որտեղ որ ինձ մոտ առաջինը հարգանքն է մեկը մյուսի նկատմամբ և կոմֆորտ։ Ինչ-որ բան դուր չի գալիս, եթե ինձ մոտ եք հատուկ միայն ստանալու համար, ես չեմ պատրաստվում ձեզ համար որևիցե մի լավ էներգիա ձեզ հաղորդել։ Ես բաց եմ թողնում ձեզ և ուզում եմ, որպեսզի դուք հեռանաք իմ ուրիշի անձնական տարածքից, չախտոտելով ուրիշի տարածքը, որովհետև սա իմ տարածքն է, ես եմ որոշում ոնց, որից հետո և ինչու։ Դրանք հարցեր են, որ ես գիտեմ։ Ես երբեք չեմ կախվում մարդկանց կարծիքներից, թե այս մարդը վատը կմտածի, այն մարդը լավը, դա ձեր խնդիրն է, այլ ոչ թե իմ։ Ինձ համար որակն է կարևոր։ Ինձ պետք չի ես 100,000 պատպիշիկ, 1 միլիոն պատպիշիկ ունենամ, բայց ուղեղները դատարկ, չմարդիկ, ինձ դա պետք չի։ Իսկ իմ հետևորդներին խորհուրդ եմ տալիս ձեզ։ Տարին ես բավականին հաջող եմ ավարտում և ինձանից ովքեր որ պետքա գնան, ես միշտ կյանքում չեմ բռնի, կյանքում չեմ ստիպի, ես միշտ բաց եմ թողում, ես անգամ դաստիարակության մեջ եմ, հա որպես ծնող այդպեսին եղել, որովհետև չի կարելի երեխային կառավարել, ստիպել, էս պետք է անես, այն պետք է անես և այլը, այդպես ծնողները կարմայական բան են վերցնում իրենց վրա, կարմա են աշխատում, հետո էլ ասում են, բա տղասկի չի ամուսնանում, հասկանում եք։ Այդ դրա համար խորհուրդ եմ տալիս նաև ծնողներն են մտածեն այս հարցի շուրջ, բացատրեմ, թե ինչու միանգամից այդքիչ կավարտեմ։ Երեք ես ունեցել եմ բավականին շատ հետաքրքիր անսպասելի առավոտյան մեսենջեր, ներողություն, մեսեջ, այո, հաղորդագրություն, որտեղ ինձ դիմել են ինչ-որ մեկը, X, շատ մտահոգ, որովհետև այնպիսի տպավորություն է, որ կարող էր տղան շատ աղջիկներ կանայք սիրեր, բայց չգիտես ինչու, ընկել է շրջապատ և տղան տղամարդկանց է սիրում։ Ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս մեր հայ կանանց դերերով չփոխվել, եթե դուք սիրում եք տղամարդկանց, հա, ամուսնանում եք նրանց հետ, մի քիչ կանանցի եղեք։ Մի մոռացեք, որ դուք կին եք։ Տղամարդը պետք է լինի տղամարդու դերում լիդեր, իսկ կինը իր դիրքում։ Բան չունեմ ասելու, դուք ունեք ձեր եսը, կան տղամարդիկ, որ փորձում են առանց հասկանալու կոտրել կնոջ եսը, նվաստացնել, այդպիսի տղամարդիկ էլ կան, բայց այսօր մատրիարխատը դա հեկատայի կուլտն է, հենց դա է, կանայք ուժեղացել են,
Դրա համար տղամարդիկ չեն դիմանում, միգուցե գնում են տղամարդու են սիրում, հա, հանդիպում եւ այլը։ Ընդամենը ծնողները ձեր մեղք են սիրել տղամարդիկ։ Այդպիսի բաներ մի արեք։ Նույնն էլ կանանց։ Մի քիչ կանանցի եղեք։ Եթե դուք ամուսնանում եք, դուք չեք տան տղամարդը։ Բնական է ձեր համար, հա։ Տղամարդը իրեն տղամարդ լիդեր է զգում իր կնոջ հետ այն դեպքում, երբ որ կինը թույլ է տալիս, որպեսզի տղամարդը իրեն օգնի։ Իսկ եթե բնական է, ես իմ ուզածով պետքա լինի, ձեր տղամարդը պատկաբլուսնիկ չի կարող դառնալ։ Ստիպված մեկ անգամ այս մեկի հետ, այն մեկի այն մյուսի դեպքերը կարող են Հայաստանում շատանալ։ Դրա համար իմ խորհուրդը նաև հայ կանանց, քիչ թուղթու գիրառեք ձեր ամուսիններին, ձեր սիրելիներին, սիրուհիներին ա վերաբերվում։ Դուք ոչ ոք եք, որպեսի փոխեք առանց համաձայնության ձեր ամուսինների, սիրելիների ճակատագիրը, դուք դրա իրավունքը չունեք, որովհետև դուք կարող եք անել մեկ բան, բայց հետագայում դա ազդելու է այդ տղամարդկանց առողջականի վրա, ձեր 5 րոպեի հաճույքի համար, դուք խաղում եք բավականին շատ տղամարդկանց ճակատագրերի հետ, նաև այդպիսի տղամարդիկ կան, ինչ շատ են դիմել, սև ցուցակ եմ գցել։ Ամուսնացած տղամարդ անգամ, ով կին ունի, դիմել էր ինձ ասում էր, թե որ այնպես արեք, որ իմ սիրած աղջիկը մենակ ինձ նայի։ Այսինքն, տես տղամարդիկ գլխով չեն մտածում, գոտկատեղից ներքև են մտածում։ Այսինքն, դու հերիք չի ամուսնացել ես, մեկին դժբախտացրել ես, երկրորդ մարդու, դու ով ես, որ այդ կանանց ճակատագիրը փոխես։ Իսկ չես մտածել յուրաքանչյուր գործողություն, դուք մի մտածեք, որ դուք վճարում եք, պատվիրում եք այդ պատվերները մոգության, կախարդության, թուղթուգրեր, պրիվառոտներ, մարոկներ, որ մեկն ասեմ։ Դա ունենալու է բացի ձեր վճարելը, եթե դուք մտածում եք վճարել եք, ձեզ ոչինչ չի լինելու, այն մասնագետին, եթե ինքը ձեզ զգուշացնում է, դուք շարունակում եք դա անել, բացի ձեր գումար վճարելը, դա հետո իհարկե, եթե ինքը ձեզ զգուշացրել է, իրան ոչ մի բան չի լինի, իսկ եթե ասма չէ արի, հա ինչ եղեք անեմ, իհարկե իրա մոտ էլ հատկատ լինում, բացի ձեր այդ վճարելը 5 անգամ ավել նաև դուք եք վճարում ձեր առողջությամբ, ձեր հարազատներով, ձեր երեխաներով։ Դրա համար ամեն մարդ ազատ է իր ընտրության մեջ, ինքն է ընտրում իր ճակատագիրը։ Ինչ ընտրություն դուք ձեր կյանքում կատարում եք, անում եք, արել եք այս 9 տարվա ընթացքում, 9 արդեն փակում է տարին, ցիկլային։ Հաջորդ տարի 2026 թվականին այսպիսի մարդիկ կարող են սպասել ոչ հաճելի մեծ անակնկալների իրենց կյանքում։ Այդ է ես ինչ էի ուզում ձեզ հիշեցնել, յուրաքանչյուր գործողություն ձեր արած 9 տարի լավն եք արել, սպասեք լավ հունձքի, վատն եք արել, դուք երբեք չեք կարող սպասել լավ հունձքի, ասեմ ինչու, դա ամբողջ աշխարհին էլ է վերաբերվում, որովհետև ամբողջ աշխարհում է լինելու այդ թիվը, 1 և 0, ինքը մեծ դեր է խաղալու, 10 թիվը, նաև կալիսո ֆորտունան է, հա, որը կարող է որոշ մարդկանց մոտ չգիտես ինչու կանգ առնել, ովքեր որ օրինակ նախկինում չարաշահել են իրենց պաշտոնը, չարաշահել են խաբելով մոգության մեջ, տարու քարտերի մեջ եւ այլն։ Այդպես մարդիկ կարող են մտածեն թուղթուգիր են արել, ոչ, ֆորտունան է կանգ առել եւ ֆորտունան էլ է հատուցում ձեզ դրա համար, ինչ արել եք դուք այդ 9 տարվա ընթացքում, դա կարող է լինի տարբեր բաներ, մոգության հետ կապ չունեք, մտել եք մոգության մեջ, տարոյի հետ կապ չունեք, մտել եք տարոյի մեջ, հաշվի քանի տարի է մարդկանց խաբում եք, եթե իրոք կապ չունեք դուք տարոյի հետ, մոգության հետ,
Այստեղ պետք չի լինի, որ դուք ինչ-որ մարդկանց մեղադրեք, որովհետև այդպիսի մարդիկ երբեք իրենց սխալը չեն զգում, չեն ասում, միշտ մեղադրում են բոլորին, ամբողջ աշխարհին, բացի իրենցից, ասելով, որ իրենց թուղթուգիր են անում։ Եվ դա էլ այդ բառերն էլ ունենալու մեծ հետևանքներ ձեզ համար ուրիշին անգամ մեղադրելը։ Սպասեք եւ կտեսնեք, ես ինչքանով էի ճիշտ։ Հայաստանում տեսել եք, ինչքան է շատացել քաղց կեղը։ Դուք գիտեք դա պատահական է։ Իհարկե ոչ։ Մի քիչ լավ մտածեք։ Միգուցե ձեզ ես հիմա պատրաստում եմ, ովքեր որ մեղքի մեջ կորած են, մտել են սրա երեխաներին են կապել, այս 9 տարվա մեջ։ Հարցակվել են այս ինչ մարդու էջում, էջի վրա։ Մարդու պատվի ռեպուտացիայի հետ են խաղացել, մարդու տուն են քանդել, դժբախտացրել, դա վերաբերվում է նաև ալֆոնսներին, աբյուզիվ մարդկանց, ինչպես կին աբյուզիվ, այնպես էլ տղամարդ աբյուզ։ Ում կյանքը դուք դժոխք եք սարքել, գողացել եք, թալանել եք, դավաճանել եք, խաբել եք, կաշառակերություն եք արել, անգամ բամբասանք։ Ես էլ բան չեմ ուզում ասել։ Ցիկլը ավարտվում է եւ ովքեր ուզում են ձեզ թողնել, ձեզանից գնալ, կապ չունի, սիրելիդ կլինի, ով կլինի, ինչ կլինի, եթե անգամ մեղավոր եք եղել, քանի ուշ է կարող եք ներողություն խնդրել նաեւ այդ մարդկանցից, բայց ոչ միայն նրա համար, որ ստեղ ներողություն խնդրեք, դա չի աշխատելու։ Էներգիաներն են փոխվել։ Հասկանում եք։ Դրա համար լավ մտածեք, ինչ եք անում, մի փոքր բարի եղեք, դիմացինի լավը կամեցեք, գիտելիք ձեռք բերեք, որ մեր երկիրը փոխվի։ Իմ Facebook-յան էջում գոնե տեսել եք ինչքան բարի բաներ են դնում կենդանիների հետ կապված, որը բավականին լավ էներգիա է տալիս մարդկանց։ Տեսնում ես, քեզ լավ ես զգում, քո հետևորդներն էլ են իրենց լավ զգում։ Իսկ այստեղ TikTok-ում ինչ է կատարվում։ Մնացածի մասին ես էլ չեմ խոսի, որտեղ ես չեմ ուզում տպավորություն թողնել չուզողի։ Ես ինչ պետք էր ես ասեցի, որովհետև ես խոսում եմ պարզ եւ թափանցիկ, ոչ մեկին ոչինչ չհասկացնելով ես ասում եմ այն, ինչ իրականում թվերը ինչպես են աշխատելու։ Սկզբից обнуление է սկսելու շատերի մոտ, զրոյացում։ Դա կարող է լիդերների հետ կապված լինի, անգամ ես գիտեմ, որ տեսնում եմ հնարավոր է 26 թվականին ավարտվի կապիտուլյացիա, ստորագրվի մինչև հունիս ամիսը ամենաուշը, դա Կիևում, հա, Ուկրաինայում, մի հատ կլոունի պատճառով, տեսնում եք ինչքան միլիոնավոր ժողովուրդներ, երեխաներ, կենդանիներ գնացին, տուժվեցին, անհայտ կորան։ Եվ բզիկ կանեն, ամեն արտերկրից ամեն մեկը իր փայ կվերցնի։ Եվ պատերազմ կարող է սկսել Կորեան, Չինաստանը, ես այսպիսի բան եմ տեսնում եւ կտեսնեք, թե ես ինչքանով եմ ճիշտ։ Ես անգամ դա իմ երազում եմ տեսել պատմել։ Չի բացառվում նաեւ հենց Կորեան էլ, Չինաստանն էլ լինի պատճառը նաեւ մեր հարևան երկրի, հա, Իրանի հետ, որովհետև քարտեզների հետ նոր փոփոխություններ է լինելու, անգամ ես դա եմ տեսել։ Անցած տարի էլ էս տարի էլ քարտեզների հետ փոփոխությունը 3 ձերժավա է լինելու։ Չի բացառվում Հայաստանն էլ ինչ որ, հա, եթե սենց ժողովուրդը շարունակեց այս մի տարին, սենց քնած, այս ատելությունը, տգիտությունը, դուք ունեք 1 տարի ժամանակ։ Այդ ես ինչ եմ տեսնում։ Որպեսզի արթնանաք, պայքարեք ձեր երկրի համար, չկորցնեք հետագայում ձեր տները, որ այստեղ չապրեն մուսուլման ազգերը, մզկիթներ չդնեն։ Ես մի քիչ բալանիներով եմ հիմա խոսում։ Հետագայում կհասկանաք, թե ես ինչ նկատի ունեի։
Բայց մեր երկրի համար համենայն դեպս 26 թվականը վատ չի լինելու, բայց լավ շանս կա, որ այլ անց կարող է լինել մեր հաջորդ ղեկավարը։ Դա արդեն լավ նորություն է եւ լավ զարգացումներ ֆինանսների հետ կարող է լինել, հա, բայց փողերը փոխվելու են, այսպես է լինելու սենց բանկայինի հետ կապված խնդիրներ կարող է լինեն, թվային է լինելու ամեն ինչ, ինչպես այս տարվա համարը ասել էի, արդեն դա կա։ Ամենայն դեպս նոր օրենքներ, որոնք շատ մարդկանց դուր չի գա մեր ժողովրդին, բայց ամենայն դեպս պետք է հետևել կարգ ու կանոնին, հաստատել կարգ ու կանոն քո կյանքում։ Այսքանով կավարտեմ, սիրելի հետևորդներ, ես բաց եմ թողում եւ մաքրում եմ իմ անձնական դաշտից, հենց հիմա ակտիվացնելով իմ էմոցիոնալ, հա, մեծ ուժով այն մարդկանց իմ դաշտից, ովքեր իմ ֆորմատին չեն համապատասխանում։ Ինձ պետք չեք դուք։ Դուրս եկեք եւ հեռացեք իմ դաշտից, նորից եմ կրկնում։ Ինձ համար շատ կարեւոր է քանակը։ Հարգանքը իրական մասնագետի հանդեպ։ Էներգոաբմենը։ Ուրիշ ոչինչ։ Ինձ համար դա ավելի արդյունավետ կլինի, ավելի հաճելի կլինի, քան թե ես այդ վատ կեղտոտ էներգիաները զգամ, որովհետև դա հետագայում ունենալու է ձեր համար ձեր կյանքում հետևանք։ Դրա համար ավելի լավ է դուք սուսիկ բայ անեք դուրը հետևներից, հա, փակեք եւ գնաք, դա ամենաճիշտն է։ Այս կադրերը ես դնելու եմ իմ Facebook-յան էջում, որովհետև նույն բանն էլ այնտեղ եմ ես, այսպես բացատրելու հիմա նաև կարող են գնալ իմ Facebook-յան էջից։ Այն մարդիկ, ովքեր չեն գնահատում մասնագետի աշխատանքը, չունեն էներգոաբմեն, հա, քեզ հետ։ Ինձ համար կարևորը որակն է, այլ ոչ թե այո, որակն է, այլ ոչ թե քանակը։ Նույնը իմ Instagram-յան էջում խնդրում եմ հեռանան, մաքրվեն այն անձինք, ովքեր չեն գնահատում իրական մասնագետի աշխատանքները, չունեն էներգոաբմեն իրական մասնագետի հետ։ Նույնը իմ YouTube-յան էջում Պարզ է, ես բոլորին հեռացնում եմ, մաքրում եմ իմ անձնական դաշտից։ Իսկ այն մարդիկ, ովքեր գնահատում են իմ աշխատանքները, չնայած Facebook-ում ես այդպիսի մարդիկ չունեմ, նույնն էլ Instagram-ում բավական ակտիվ են, իմ համար անսպասելի։ Համենայն դեպս ես ասում եմ դա այն մարդկանց, ովքեր ինչ-որ այլ նպատակներով են մտել ինձ մոտ։ Նույնը վերաբերում է այստեղ իմ YouTube-յան էջում։ Հեռացեք, գնացեք, հարգելի այնպիսի մարդիկ, ովքեր սիրում են միայն ստանան, այլ ոչ թե էներգոաբմեն։ Ես չեմ պատրաստվում ոչ մեկիդ համար իմ թանկ անգամ մեկ վայրկյանը, հա, օգտագործել ձեզ համար։ Ինչքան շուտ հեռանաք, մաքրվեք, այնքան ձեր համար լավ։ Այսքանը, սիրելիներս, այդպիսի մարդիկ գնում են, ինձ մոտ գալիս են միշտ լավերը, սա միշտ հիշեք, սա էլ լավ վերջաբանով, որովհետև ես շատ լավ գիտեմ ինչ եմ անում այս 14-րդ լուսնային օրը, և ես միշտ եմ այսպես ճիշտ աշխատացնում։ Այսօր այսքանը, սիրելի հետևորդներ, լավ եղեք, կհանդիպենք, երբ որ ինձ հարմար կլինի, որովհետև բավականին զբաղված եմ, ցտեսություն։